թե բա 300,000 ադրբեջանցի գալու են Հայաստան։ Այ քեզ բան։ Առաջին հերթին չեն գալու, այլ վերադառնալու են։ Հետո այ քեզ բան, բա այսքան նորակառույց շենքերը ում համար ենք սարքել, հա՞։ Համել թող գան, թող գան, որ հանկարծ պատերազմ չլինի։ Համել էժան պամիդոր կուտենք։ Դե պարզ է, մի 5 տարուց հետո 300,000-ից կդառնան 2 միլիոն, իսկ մենք կդառնանք փոքրամասնություն, բայց այդ ընթացքում իհարկե չենք մոռանա էժան պամիդոր ուտել։ Մի օր էլ իրանք մեզ внезапно կասեն՝ դե սիկտիր։ Մենք էլ իհարկե կհուզվենք, ուրեմն ըստ հին հայկական ավանդույթի կլացենք եւ ուրեմն կդիմենք միջազգային ատյաններին։ Հա, իհարկե այդ դիմելու ընթացքում չմոռանալով էժան պամիդոր ուտել։ Միջազգային ատյանները ուրեմն կհայտնեն մտահոգություն եւ կուղեն բողոքի նոտա։ Նոտա C։ C նոտան, էլի։ Դե հիշում եք, այն սիկտիրի առաջին C նոտան։ Մենք իհարկե բան կտվայտվենք, բան ստրեսից կուզենք էժան պամիդոր ուտել, բայց արի ուտես, որ պամիդորի տեղը կմնա միայն տանձի պոչ։ Դե ինչ, կուտենք տանձի պոչ, որ հանկարծ պատերազմ չլինի։